Adobe Illustrator 22 թվականի տարբերակում ավելացվել է մի նոր հատկություն, որը այժմ գտնվում է Technology Preview ռեժիմում, այսինքն նա դեռ process-ի մեջ է, բայց այն արդեն կարելի է կիրառել Adobe Illustrator-ի 3D օբյեկտների հետ աշխատելու համար։ Մենք արդեն ձեր հետ գիտենք, որ effect վահանակում մենք ունենք 3D effect-ներ, որոնք այժմ կոչվում են Classic, և դուք հիշում եք, որ այս էֆեկտները հնարավորություն են տալիս մեզ ստեղծել տարբեր տեսակի օբյեկտներ և աշխատել նրա հետ։ Այժմ Illustrator-ում ավելացվել է նոր տիպի վահանակ, որը կոչվում է 3D End Materials, և բացի դրանից նրան կարելի է գտնել էֆեկտների մեջ այս ենթամենյուում։ Այս վահանակի icon-ի նկարը դուք արդեն տեսնում եք, այս 3D խորանարդն է, և սա այդ վահանակն է, որտեղ մենք ունենք 3 տեսակի ենթավահանակ, մեկը օբյեկտների համար է, մյուսը մատերիալների համար է, և երրորդը լուսավորվածության, այսինքն lightning։ Եկեք տեսնենք, թե որը ինչի համար է։ Եթե մենք ունենք այս օբյեկտը ընտրած, ապա կարող ենք ընտրել այդ 3D օբյեկտների ստեղծման տիպերը։ Առաջինը դա կոչվում է plane, որը դուք տեսնում եք ինչպես այն ընդունում 3D օբյեկտ տեսք, և երկրորդը կոչվում է extrude, որը հնարավորություն ունենք նրան extrude տանենք, երրորդը արդեն մեզ ծանոթ revolve-ն է, աջ և ձախ կողմերը, չորրորդը կոչվում է inflate, որը ստեղծում է ուռուցիկություն նրա մեկ փողում։ Այս բոլոր հատկությունները ունեն նույն կարգավորումները և տարբերվում են նրանց հատկությունները։ Առաջինը, որը դուք տեսնում եք plane-ը, այստեղ մենք ունենք նրա նայելու դիրքը, աջից, վերևից, ձախից, կամ կարող ենք անել custom rotation, համապատասխան XYZ ուղություններով, ինչպես նաև այժմ Illustrator-ում կա այս widget-ը, որը հնարավորություն է տալիս այս 3D օբյեկտը պտտել կամ տեղափոխել ցանկացած XYZ եռաչափ տարածության մեջ։ Նաև, ինչպես հիշում եք, վեկտորական այս փոփոխությունը փաթերի կամ նրա տեսքի կբերի այս օբյեկտի փոփոխության, և սա այժմ հնարավորություն է տալիս արդեն ռեալ ժամանակում տեսնել այս եռաչափ օբյեկտը և կատարել դիրքի փոփոխություն 3D միջավայրը։ Եթե մենք այստեղից ընտրենք extrude-ը, ապա մենք այստեղ նույնպես կտեսնենք այն կարգավորումները, որը մենք ունենք մեր հին 3D վահանակում, այստեղ կարող ենք փոխել նրա տեսքը, տեսնենք, թե ինչպես է նա փոխվում, բարձրությունը, լայնությունը, սա Bevel-ի ձևերն են, նրա բարձրությունը, խորությունը, դատարկությունը մեջի մասում։ Այժմ ունենք նաև մենք բևելներ, ստեղ մենք կարող ենք reset անել, և սա նույնպես դիրքի փոփոխությունն է, որը մենք կարող ենք անել։ Այս բոլոր կարգավորումները նաև մենք կարող ենք գտնել revolve-ի մեջ, փոփոխելով համապատասխան նաև այն կարգավորումները, որը յուրահատուկ է այս revolve հատկությանը, և վերջում մենք ունենք inflate, որը նաև հնարավորություն է տալիս, ինչպես դուք տեսաք, ստեղծել այս ուռուցիկությունը։ Հաջորդ այստեղ լուսավորվածությունն է, որը ունի գույն, եթե մենք այժմ փոխենք, օրինակ, տանք բաց կանաչ գույն, փոխենք նրա ինտենսիվությունը, կարող ենք պտտել այդ լույսը, փոփոխել բարձրությունը և նրա փափկությունը, ինչպես նաև կարող ենք աշխատել ընդհանուր լույսի հետ, այսինքն ambient light-ի հետ։ Այստեղից էլ հնարավորություն ունենք ավելացնել ստվերներ, որը կարող է լինել ինչպես օբյեկտի հետևում, այնպես էլ ներքևի մասում, և այդ ստվերը հնարավորություն է տալիս փոփոխել հեռավորությունը ստվերի այդ օբյեկտի, ինչպես նաև փոփոխել նրա եզրերը։ Դուք հիմա տեսնում եք, ինչպես է փոխվում այդ ստվերի ձևը։ Սա լույսերն են, և այստեղ մենք ունենք մատերիալներ, որոնք իրենցից ներկայացում են Adobe Substance-ի մատերիալներ, այսինքն SBSR մատերիալներ, և այս մատերիալները մենք համապատասխան կարող ենք կիրառել այս օբյեկտի վրա, և ամեն մի մատերիալ ունի իր հատկությունը, որը փոփոխելով մենք կարող ենք փոխել մատերիալի առանձին հատկություններ։ Նրանք շատ են և յուրահատուկ են ամեն մատերիալի համար։
Եթե մենք արդեն այս մատերիալը դրել ենք, մենք Illustrator-ում կարող ենք այս մատերիալը դիտել ray tracing ռեժիմում, որը ցույց կտա նրա բոլոր ֆիզիկական հատկությունները, կարող ենք կտրել այդ ray tracing-ը low, medium, high, այսինքն ցածրից մինչև բարձր ռեժիմները, նրա կարող ենք իջացնել աղմուկը եւ կարող ենք նրան ռենդեր անենք որպես վեկտոր եւ ստեղից կարող ենք հիշել այն կարգավորումները, որը մենք արել։ Եթե մենք օրինակ կիրառել ենք այս մատերիալը մեր օբյեկտի վրա, այստեղ կարող ենք փոխել նրա մետալիկ հատկությունները եւ ինչպես նաեւ roughness-ը։ Այս մատերիալները ինձից ներկայացնում Adobe Substance մատերիալներ, որոնք ինստալ են արվում Adobe Illustrator-ի հետ։ Նրանց կարելի է ներբեռնել Adobe Substance կայքից, որտեղ դուք կարող եք տեսնել համապատասխան բոլոր այն մատերիալները եւ մոդելները, որը որ դուք կարող եք օգտագործել, եւ այս մատերիալը կարելի է դաունլոդ անել եւ օգտագործել Adobe Illustrator-ում։ Նաեւ այս Adobe Substance 3D կայքը ունի համայնք, որտեղ այս մատերիալները դրվում են համայնքի մասնակիցների կողմից ազատ տարբերակով, եւ նրանք նույնպես դուք կարող եք կիրառել Adobe Illustrator-ում։ Իսկ եթե դուք ունեք ձեր մատերիալը ձեր համակարգչում, այդ մատերիալը կարելի է այստեղից ներբեռնել, որը կհայտնվի արդեն այս վանակում, եւ կարող եք կիրառել տվյալ օբյեկտի վրա, փոփոխելով այստեղ այն հատկությունները, որոնք հասանելի են տվյալ մատերիալի համար։ Այս նույն մատերիալները նաև կարելի է կիրառել տառերի վրա, ստեղծել օրինակ extrude եւ օգտագործել այս տառերը արդեն ձեր 3D դիզայնում։ Բացի դրանից այժմ Illustrator-ում, եթե դուք ունեք որևէ մի օբյեկտ նկարած, որը ունի ինչ-որ մի ձև, ապա այս տարբերակը, օրինակ extrude անելուց հետո ընտրելով նրան, մենք կարող ենք բացել assist export վանակը, ավելացնենք նրան որպես assist, եւ այստեղից արդեն ավելացված է OBJ ֆորմատը, որը թույլ է տալիս այս վեկտորական ձևը, shape-ը export անել որպես OBJ եւ օգտագործել այլ ծրագրերի մեջ։ Բայց նա ուղղակի export կանի նրա ձևը, բայց ոչ թե մատերիալները։ Մատերիալները արդեն դուք պետք է ավելացնեք տվյալ փաթեթի հնարավորություններին համապատասխան, որը այն կարող է անել։ Սա Adobe Illustrator 22 թվական նորություններից է, որը թույլ է տալիս Adobe Illustrator-ում կիրառել մատերիալներ եւ ռեալ ժամանակում աշխատել ձեր 3D օբյեկտում, ինչպես նաեւ վերջում իրականացնել ռենդեր եւ ստեղծել մոկափներ։